5-րդ ալիք պատրաստի մի օր։ Տիկին նախարար, իմ հարցն էլ է վերաբերում ոստիկանական բաժանմունքում քաղաքացու խոշտանգման դեպքին։ Եթե չեմ սխալվում, այս դեպքը մի քանի ամսվա վաղեմության է։ Ինձ հետաքրքիր է, թե դուք երբ եք այս դեպքի մասին իմացել, արդյոք տեսանյութը հրապարակվելուց հետո, թե դրանից առաջ, եւ թե դրանից առաջ ինչու է ոստիկանը շարունակել մնալ համակարգում։ Նաեւ, եթե չեմ սխալվում, այդ տեսանյութը նկարահանվել է հեռախոսով։ Ո՞վ է այն նկարահանել, արդյոք ձեզ այս պահին հայտնի է, եւ հարցաքննության սենյակներում տեսախցիկներ կան։ Դուք ասացիք, որ այս դեպքերը բացառիկ են, բայց մենք ինչ երաշխիք ունենանք, որ հենց այս պահին հանրապետության որևէ ոստիկանական բաժանմունքում նման դեպք չի կրկնվում։ Եւ հաջորդ հարցս, եթե չեմ սխալվում, 100 միլիոն դրամի պայմանագիր է կնքել Խաչատուր Սուքիասյանի ընտանիքին պատկանող Սիվ Ինշուրանսի հետ, արդյոք մրցույթ հայտարարվել է եւ այլ մասնակիցներ եղել են։ Շնորհակալություն հարցադրումների համար։ Առաջին հարցադրման մասով խոշտանգման դեպքի հետ կապված տեսանյութի արտահոսքից օրեր առաջ է նախարարության ներքին անվտանգության եւ հակակոռուպցիոն վարչությունը ստացել օպերատիվ տվյալ, ընդ որում տեսանյութին հասանելիություն տվյալ պահին մենք չենք ունեցել, եւ նախաձեռնվել է ծառայողական ուսումնասիրություն, որից հետո ծառայողական քննություն է կոնկրետ նշանակվել, եւ ծառայողական քննության շրջանակներում, օգտվելով իմ լիազորությունից, ծառայողի լիազորությունները կասեցվել են, հաղորդում եմ ուղարկել գլխավոր դատախազին, ըստ այդմ պրոցեսն արդեն նկարագրեցի, թե ինչ է եղել, եւ այս պրոցեսը երբ որ նկարագրում եմ, միշտ մտքում ունեմ, որ մենք իրավական պետություն ենք, եւ երբ որ տարբեր խնդիրներ են ի հայտ գալիս, հարցերին բացառապես պատշաճ իրավական ընթացակարգերի համապատասխան պիտի արձագանքենք, եւ նաեւ մեր խոսույթում էլ խոսում ենք դեռ առերևութության մակարդակում խոշտանգման դեպքի մասին, բայց գործիքակազմ ինչ որ իրավական կար, ես ձեզ նկարագրեցի, եւ ամբողջ գործիքակազմը, թե ՆԳՆ-ն, թե գլխավոր դատախազությունը, թե քննչական կոմիտեն ըստ էության իրացրել են, կհետևենք արդեն նախաքննական մարմնի մնացյալ գործողություններին։ Ով է նկարել տեսանյութը, բնականաբար սա հարց է, որը որ նաև կդիտարկվի քրեական վարույթի շրջանակներում, որովհետև գործ ունենք նաև հանցագործության մասին չհայտնելու իրավիճակի հետ, որովհետև նկարողը ըստ էության ստացվում է, որ իմացել է առերևութության մակարդակում գոնե թե խոշտանգման դեպքի մասին եւ չի հայտնել իրավապահ համակարգին այս դեպքի մասով, բնականաբար վարույթը նաև կանդրադառնա այս հարցին։ Երկրորդ հարցադրման մասով ես նորից եմ պնդում, որ խոշտանգման դեպքերը համակարգում բացառիկ դեպքեր են եւ վստահ եղեք, որ այս դեպքերը համատարած բնույթ չունեն, անցած տարի էլ չեն ունեցել, դրան նախորդող տարի էլ չեն ունեցել։ Այո, մենք առանձին դեպքեր ունենք եւ այդ դեպքերով աշխատում ենք, դրանցով կան նախաձեռնված վարույթներ, ծառայողների լիազորություններ կան կասեցված եւ այսպես շարունակ։ Եվ այս նույն գործելաոճը մենք շարունակելու ենք, այսինքն եթե նորից կլինի այնպիսի մի ծառայող, որը նորից չի ընկալի իրավիճակը եւ կգնա ոչ իրավաչափ վարքագծի, վստահեցնում եմ, որ մեր ծառայողները գիտեն, որ այս իրավիճակները ռեակցիա են ունենալու, բայց նաև մեր ծառայողները հստակ գիտեն, որ ներքին գործերի նախարարը եւ ներքին գործերի նախարարության ամբողջ համակարգը ջանք չի խնայելու այն դեպքերի մասով, երբ որ գիտենք փաստական տվյալներով, որ խոշտանգում տեղի չի ունեցել, բայց կա համակարգի հեղինակազրկման, ծառայողների անընդհատ քննադատության հետ կապված ալիք, եւ մենք լուռ, բայց գնում ենք փաստերի հավաքագրման ճանապարհով, որպեսզի ծառայողների մասով այս արձանագրումը եւս լինի։ Ինչ վերաբերում է Seal Insurance-ին եւ սրանով ապահովագրական նաեւ գործարքի կայացմանը նախարարության մասով, ես կարծում եմ, որ մենք վաղուց անցել ենք այն փուլը, երբ որ ներքին գործերի նախարարության մասով պիտի քննարկենք ապահովագրական այս գործարքների մասով գնման պրոցեսը։ Մենք միշտ հայտարարում ենք մրցույթ, մրցույթում ունենում ենք մասնակիցներ եւ ստանդարտ գնումների ընթացակարգով ով առաջարկում է ավելի էժան գին, բնականաբար այդ մասնակիցը դառնում է հաղթող, իսկ եթե միակ մասնակիցը լինում է որևէ կազմակերպություն, բնականաբար, եթե բավարարում է պահանջներին, մասնակիցը համարվում է հաղթող։ Որևէ բան չենք իրականացրել այնպես, որ խախտենք գնումների մասին օրենսդրության պահանջները։ Հիմա կարող էր անունը լինել Սի, կարող է լինել մեկ այլ անունով ապահովագրական ընկերություն։ Մեզ հետաքրքիր է, որ ոստիկանական ծառայությունում ունենանք ապահովագրական գործարքներ, ով կդիմի, թողնում ենք արդեն մեր ապահովագրողների ընտրությանը եւ նաեւ հնարավորություններին։ Շնորհակալություն։ Նիուր պատրաստի Մակարյան Յուզը։